Հերթագրվել են 3 պատգամավորներ, առաջին ելույթի համար ձայնը տրամադրվում է Գևոր Գորգիսյանին, խնդրեմ։ Շնորհակալություն։ Մենք ինչի համար ենք ներկայացել տարբերակված մոտեցման այս որոշումը։ Նոր բերված նոր օրենքով, որով արդեն սահմանվում են տարբեր դեպքերում բանակից ազատվելու կամ տարկետման դեպքեր, օրինակ, հա, 2 եւ ավել երեխա ունենալու դեպքը։ Արդյոք մենք ուզում ենք արտերկիր գնացած 2 եւ ավել երեխա ունեցած մարդը վերադառնա Հայաստան, կամ եթե նա վերադառնա, մենք ինչ ենք անում նրան, դատելու ենք կամ գումար ենք վերցնելու, որպեսզի նա վերադառնա։ Մենք այս տարբերակված մոտեցմամբ նման հատուկ դեպքերը կամ իր խնամքի կարիք ունեցող ծնողներին, այստեղ եթե պետք է գա այդ մարդը խնամակալություն իրականացնի, այսպես ասած, նման դեպքերի համար արդյոք պետք չի տարբերակված վերաբերմունք, մենք գտնում ենք, որ պետք է, եւ հենց այդ դեպքերի համար ենք առաջարկում սահմանել հատուկ դրույքաչափեր, ինչը որոշ դեպքերում կխթաներ ներգաղթը բազմազավակ երեխան, 2 եւ ավել երեխա ունենալուցող քաղաքացիների դեպքում։ Մյուս պարագայում չէր խոչընդոտի նրանց կարիքը ունեն, չէր խոչընդոտի մի խոսքով վերադարձին։ Մյուս դեպքում, երբ մենք դնում ենք սահմանափակում 17 թվականի դեկտեմբերի 1-ով մինչև դեկտեմբերի 1-ը 27 տարին լրացած, մենք ունենք խնդիր։ Նույն պաշտպանության նախարարը պարծենում էր լույս հիմնադրամի ստեղծման իր աջակցությամբ, իր մասնակցությամբ լույս հիմնադրամի բազմաթիվ ուսանողներ հենց հիմա սովորում են արտերկրում։ Եթե կարելի է վիճել բակալավրից մագիստրատուրա ուսումնական շարունակությունը ընդհատելը ծառայության հետ կապված կխոչընդոտի ուսմանը, թե չէ, ապա մագիստրատուրայից PhD գնալը միանշանակ անթույլատրելի է այդ ընդհատումը ուսման, որտեվ սա արդեն գիտական process է, որտեղ մտնելով պիտի զբաղվես ոչ միայն վերջ։ Եվ հիմա եղել են մարդիկ, ովքեր մագիստրատուրա ընդունվել են լույսի ցուցակում եղած բուհերում, եւ հետո լույսի ցուցակի փոփոխության պատճառով բուհը դուրս է մնացել այդ ցուցակից, եւ մարդիկ PhD շարունակել են անել, չունենալով արդեն տարկետման իրավունք։ Եվ հիմա այդ մարդիկ ունեն խնդիր Հայաստան վերադառնալու հետ կապված։ Եվ մարդիկ կան, ում 10-27-ը լրանում է ոչ միայն Պարոն Գորգիսյան, ձեր ժամանակն ավարտում եմ։ Հա, մի քանի վարկյան ու ավարտում եմ։ Մարտիկ անուն 27-ը լրացել է արդեն, եւ մարտիկ անուն դեռ չի լրանալու կամ լրանալու է հաջորդ տարի։ Այս մարտկանց դեպքում մենք ունենք լուրջ խնդիր։ Գիտնականները, որ կարող էին վերադառնալ Հայաստան, հիմա կանգնած են շատ անորոշ վիճակում եւ չգիտեն ինչպես վերադառնալ։ Եվ մի հարց ուղակի չհասցրեցի, կխնդրեի անդրադառնալ, եթե մարտիկ արդեն վերադարձել են եւ ձերբակալվել են այս օրենքը չգործելու այս ժամանակահատվածում, ինչ ընդհանցակարգով եւ ում պետք է դիմեն այս ու հետ։ Եթե քրեական գործը քննության փուլում է, այդ դեպքում դա կարճման հիմքերից մեկը կարող է լինել։